Korona var, çün zesiyeli balkanlar yeterim, arm kom... Լսի շուր, հազա մոտըս կարող ես տանեն մեկ ու սասնեն մեկ ու շատ։ Ձևեի մի թապի, գործը տարա, տեղավորվեք էքրանի առաջ, այսօր մենք կուտենք սխտոր իմբիր, լիմոն և այդ ամենը, թոթի առաղիներ քոս։ Ու դրա համար քեզ թվում է, որ քո մոտ ինչ-որ բան կա։ Մախես կող քաշվում, եթե իմ մոտ ոչ մի բան չկա, հը։ Համենայն դեպս, Դուղակի ձրի ծաղկածոր ես ուզում գնաս։ Կարող ա, դիտեք այս օրվանի մեջ։ Գիշեր ա, բոլորը փակում են աչքերը, կորոնավիրուսը բացում աչքերը։ Հոգեբանորեն ճնշել կորոնավիրուսուն, որ ծպտուն անգամ չհանի։ Կորոնավիրուսը ումշունն ա, որ։ Ինչ ասում ես թեմայով ներպայծախային լիպոսակցիա և կադաստրային լեզվափիլիսոփայության գլխավոր փորձագետը։ Այն հանձնաժողով, որում որ ես ներգրավված եմ, աշխատում է սահմանադրության բովանդակային փոփոխության վրա։ Սեբաստիայի փողոցում գործում է ապօրինի խաղատուն, որտեղ նաև ապօրինի շրջանառվում են թմրամիջոցներ։ Հեսակամտեն ներս կպարվի սաունայում է Սեբաստիայի Պորնած Սերյուսկյան ստաց։ Գիշերա, բոլորը փակում են աչքերը, կորոնավիրուսը բացում աչքերը, մանագալից ոչ մի կորոնավիրուսի դեպ չունեցող Հայաստանով ու ընտրում է հարմար օրգանիզմ։ Բոլորը բացում են աչքերը, ունենք կորոնավիրուսով առաջին հիվանդին։ Այո, այո, ունենք։ Դրական կողմը այդ մարդը իրան շատ լավ ազգում, սաղ աշխարից հետ չեն կնգնում ու մեզ էլ են ոնց որ այդ մեծերի խաղը խաղացնում, իսկ դե բացասական կողմը Պարզվեց մենք մի փոքր պանիկյոր ենք։ Ինչից ես վերցրել, ինչա թե 400 կիլոգրամ ալյուր եմ առել ու 3 ցենտներ ալկոգել, հա, դրա համար պանիկյոր ենք։ Շատ մի փոքր։ Էդի ամեն ամիս էլ առնում ենք։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքի հաստատումից հետո կարծես թե գրոհը սկսվեց Երևանյան խանութների, սուպերմարկետների ուղղությամբ։ Մասնավորապես մարտիկ 3 օրվա երկրորդ կեսից հետո գրեթե դատարկել էին որոշ առևտրի կենտրոններ։ Մասնավորապես քաղաքացիները գնել էին մեծ քանակությամբ նպարեղեն, ալյուր, մակարոնեղեն, ձետ եւ այն ամեն ինչը կարող են երկար ժամանակ պահել տնային պայմաններում, որպեսզի խուսափեն հաճախակի տանից դուրս գալուց։ Առանց խոճապի սիրելի ժողովուրդ ամեն ինչ լավա լինելու հասարակ գրիպ բայց շատ ավելի վտանգավոր է։ Սպասի, խոճապը լրիվ բացատրելի է։ Նախ մենք փաստորեն իմացանք հին հայկական ավանդական թութուն չի աշխատում։ Ո՞ս թե չի աշխատում։ Ո՞ս թե չի աշխատում։ Թութու Հայաստանում մինչ այս պահը կորոնավիրուսով հիվանդացության ոչ մի դեպք չի գրանցվել։ Ոչինչ, եթե թութուն չի աշխատում, կա աչկուլունքը։ Ախր վերնիսաժ ամբողջ աչկուլունքը էտել չոքնեց։ Դե ուրեմն կա տուտուս կմճտելը 27 անգամ կմճտել եմ այդ հիվանդն էլ ասում են օրը 4 անգամ կճտում են չի օգնում իսկ 27 անգամ քոնը թե ընդհանուր ի՞նչ տարբերություն օբշիտ լավ եթե չէ ուրեմն ջրին պատմենք կորոնավիրուսի մասին չէ ջուրը երազների գծով է որպես ռազմավարական գործ լավ մնում է մի տարբերակ հոգեբանորեն ճնշել կորոնավիրուսուն որ ծպտուն անգամ չհանի այսպիսի իրավիճակներ են հաղթարը կորոնավիրուսը ումշունն է որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ պրոբլեմներ առաջացնի, բայց իհարկե պետք է անլուրջ չվերաբերվել, զգոն վերաբերվել եւ հաղթել։ Արա դես կորոնավիրուսը եկել է սատանի մայլա քանդրբազություն անում։ Իսկական է, ու շուննա կորոնավիրուսը, եթե ինքը Բաքում ծեծկերած չկա, ցոգոլ գողացած չկա, աղջկա համար կռիվ արած չկա այդ կորոնավիրուսով, ապացուց դակազատի ոչ մի օրենք չգիտի երևի։ Այո, կորոնավիրուսը հայու կյանքում պետքա ոչ միայն պրոբլեմներ չառաջացնի, այլ դեռ մի բան էլ հետաքրքիր անակնկալներ ստեղծի։ Օրինակ Օրինակ 14 հրանոց մեկ ուսացում Հայաստանի ամենասքանչելի վայրից մեկի ամենագեղեցիկ հրանոցում։ Բայց լուրջ է հիմա։ Այո, կառավարությունը եւս դժվար է զսպում ժպիտը, բայց իրոք Golden Palace-ում են։ Այս պահին 32 հոգի մեկուսացված են, քանի որ հարց կարող է առաջանալ, որտեղ միանգամից էլ ասեմ,
բայց եւ հորդորեմ որևէ կերպ չգնալ եւ չխանգարել մեր աշխատանքներին, դա ծաղկաձորում Golden Palace հյուրանոցն է։ Այդտեղ տոնց։ Բայց մյուս հյուրանոցները ինչի՞ չտարան Մարիոտա Քեչարիսը։ Զբաղված էին, տեղ չկար, պլյուս անհավանական զուգատիպության պետությունը վերցրել էր այդ հյուրանոցը մի նախկին պաշտոնյայից ու երկար ամիսներ չէր կարողանում ոչ մեկին վաճառել ու մեկ էլ հոպ էս դեպքը եղավ ասին էտ է, էտ է, ղսմատ է, երբեք ոչ ոք չառնի այդ հյուրանոցը, հա՞։ Հավատա, դրանից շատ ավելի ահավոր բաներ կան։ Իհարկե, չմոռանանք, որ կորոնավիրուսը միայն ինտերնետային կատակների ու մեմաշինության համար չի, այլ նաև վտանգ է իրար մեջ։ Ես դա նկատի ունեի, ավելի սարսափելի բան տեղի ունեցավ։ Եկեք դադարենք համբուրվելով բարևելը մի որոշ ժամանակ, մինչև օրերը տաքանա, հետո արդեն ավելի ջերմ կբարևենք իրար, եւ ձեռքով բարևելը, որտեղ ձեռքով վիրուսը կարող է փոխանցվել։ Հա՞։ Այո, հազարավոր տղաներ այսօրին իրար հանդիպելիս չգիտեն ինչպես ցուցադրեն իրենց մտերմությունը, շատերը պարզապես թեթև բդում են իրար զուտ, որպիսի ընդգծեն ընկերական մտերմությունը։ Հոբեց ասեն կային տղաներ, որ նոր էին թաղի լավ տղեկետն են մակարդակի ասել, որ պաչիկով էին բարևում, հազիվ երկրորդ բազա էին ասել այդ տղեկ։ Այո, սաղ ջուրն է անգնում, այդ ամենը Նարեկ ջան լրիվ ջուրը։ Իսկ եթե ասես մուլտի պաչ են անում, ասես դրա համար ընդհանրապես մահապատիժ է հիմա մտել։ Կառավարության թիմը այնուհետ մեկնեց ծաղկաձոր։ Իսկ կարող է տենց են ինչ որ տանտրիկ բարևը լինի, օրինակ առանց կպնելու, չէ, մի կպար, կո տանտրիկ բարև ենք անել։ Չէ, ես սենց բացլաները թռնում են, էլի։ Իսկ եթե մեշկանց հələ վրա, այ սենց։ Տենց։ Հա՞։ Չէ, ապա բդելն է ճիշտը։ Չի ուզում դրան հասնել։ Տարածում ենք այս տեսանյութը եկ ծաղկաձոր #-ով։ Եսա ես եկ փոխեմ բանը, անվանումը վիդեոյի, ու տենց կգնանք առաջ։ Դե գրկում ենք բոլորիդ, ինչ հանդիպում։ Գրկում են բոլորիդ, նախ համարյա վստահ եմ, որ այդ Դավիթ Սանասարյանի կոպիրայթն է, երկրորդը հենց նոր ինքը չէր ասում, պաչիկ մի արեք, ձեռքով մի բարևեք։ Ոչ, այդ երևի վիրտուալի, լայքի մակարդակով գրկում եմ, չգիտեմ, խառը մեսիջներ են տալիս։ Այո, նախ մարդկանց մեկուսացրին ծաղկաձորում, հետո հենց ծաղկաձորի հյուրանոցները սկսեցին զանգել ասել մեր ամրագրումները հանում են, ասցին՝ «Եկ ծաղկաձոր, ստեղ սաղ օքե է»։ Ասում եմ, ես մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ։ Բարև ձեզ։ Ամեն ինչ շատ լավ է, կյանքը երրում է, չէ՞, կյանքը երրում է, չէ՞։ Ծաղկաձորը երրում է, անհարկի, ճոճապը լրիվ անհարկի է։ Կյանքը երրում է։ Այո, ամեն ինչ շատ լավ է ծաղկաձորում եւ ընդհանրապես հանրապետությունում։ Ու ոչինչ այդքան չի կանխում խոճապը, որքան 20 րոպե մեկ լայվերով հիշեցնելը, որ խոճապ չկա, չկա խոճապ։ Մենք ասում ենք, որ հիմա էլի չկա։ Այո, խոճապ չկա, նու մեկ էլ դիմակ, դիմակ չկա դեղատներում, ինչը խոճապ չլինելու ուղակի հետևանք է ու վարչապետը անձամբ գնաց հասկանալու ինչի դեղատներում դիմակներ չկան։ Okay, հույս ունենք Թորոսյանը այս կադրերը չի տեսնի։ Կամ հակառակը, թող այդ արգելքների մեջ ժամանակավորապես մտցեն սելֆի անելու արգելքը, որտեվ դա մեկ-մեկ ապստամբություն բարձրանա, մարդիկ այլևս առանց սելֆի ու ապրել ու ունակ չեն։ Բա ոնց ապրենք առանց բարևել։ Գերմանացու պես։ Աշկից նույն վիճակն էլ իրանց մոտ է, հա։ Իրանք էլ են, հա, ալյուրը սրբում սուպերմարկետներից։ Լսի չէ, չնայած 165 դեպք ունեն ու դպրոցներն ու չեն փակել։ Իրանք ուղղակի անջիգյար մարդիկ են։ Այդ չկա էլ, այդ երեխա սիրելը իրանց մոտ չկա։ Իդեպ դպրոցների թեմայով հետաքրքիր կարծիքներ հնչեցին։ Ես ունեմ երկու դպրոցական երեխա եւ պատրաստ եմ իրանց ուղարկել դպրոց, որտեղ չեմ համարում հանրային առողջապահական վտանգը բարձր, որ անհրաժեշտություն լինի դպրոցական երեխաների տեղաշարժը սահմանափակել։ Այդ ընթացքում սոցապ նախարարը Facebook-ում հետաքրքրվեց, էտի ինչ խոճապա։ Գներեք ծնողներ ջան, ի՞նչն է խանգարում ձեզ երեխային դպրոց կամ մանկապարտեզ չտանել, եթե շատ եք վախենում վիրուսից։ Իսկ հետո էլ Արայիկ Հարությունյան արդեն երրորդ նախարարը մի հրաշալի նվեր արեց բոլոր մանուկներին։ Ձմեր պապիկը ներվային ծխում է անկյունում։
Մենք մարտի 2-ից 8-ը կունենանք գարնանային արձակուրդներ։ Եե, թիմային աշխատանք։ Ինչը փոխվեց այդ ընթացքում։ Նու իրականում Facebook-ում շատ խնդրեցին, որ փակեն դեպրոստերը։ Բայց ասում են, վտանգ չկա, դեպքերը լոկալիզացված են, հետո ասենք, եթե հիմա փակեն, բայտովը մյուս շաբաթ շատանա, ի՞նչ են անում։ Չհասկա, չլսեցիր, Facebook-յան օկտատերերը շատ խնդրեցին փակեն դեպրոստերը։ Լավ, լավ։ Դե երկա 9 դեպքը պարզվեց, որ ուղակի մրսած էին, ինչը նշանակում է ոչ մի ցաղկաձոր մրսած ների համար ոչ մի դեպքում այո հազը լրիվ ուրիշ է։ Իդեպ տեսնենք ինչպեսին է այն կյանքը Golden Palace-ում։ Կան բացառիկ կադրեր։ Հա ոնց էր։ Նու մի քիչ ին պատկերացրած չէր, այն սիրուն կադրեր չէին։ Դե իսկ եթե փորձենք համադրել։ Այ համաճարակը սենս կլնի էլի, այս սենս ուրիշ են էլի մենք, այո, դրանց են Ուհանի են հիվանդները, հիմա նայում են Չինաստանից էս։ Կարելի է զարգացնել կորոնա տուրիզմ, այն 80,000 հիվանդները թող գան այս սենս փողերը ծախսեն իրանց։ Նա լավ է, չէ, չէ։ Մոռացեք էս միտքը, այս վածիկ մի եկեք։ Իսկ այժմ մի փոքր հանգստանանք վիրուսներից եւ տեսնենք ինչ է կատարվում մյուս ոլորտներում։ Եվ այսպես իշխանությունը նորից խնայեց տասնյակ միլիոնավոր դրամներ, որոնք մեր հարկատուների փողերն էին։ Այս անգամ քնչականը կապ չուներ սամանդրական դատարանի դատավորներից ոչ մեկ չընդունեց ԱԺ-ի առաջարկած փողը, որ գնա թոշակի եւ ազատագրի ՍԴ-ն։ Այո, դե արդյունքում էլ դե ԱՅՈ-ի արշավ։ Բոլորիս բալիկների հետ, բոլորիս հետ։ Մի քիչ մնաց ոնց որ այդ պաչող կինն էլ ոնց որ պարսկական ակցենտ ուներ ու ոնց որ ծաղկաձորից նոր էր գալիս։ Իսան չկա օգնի։ Դեքան էլ ասացին, մի քիչ շփաթ առած պատչելու բարևեք։ Էլի չի ստացում առանց կորոնե թեմայի չի ստացում ուղղակի։ Դե մյուս կողմից իրոք վտանգավոր է։ Կարո՞ղ եմ այդ գելով պրտեք էլի այդ կոնտրոլնի երկրիթիվ մեկ թուշը։ Լավ է։ Ածրած մենք։ Բոլորից է։ Okay, նորմալ է, ինստումա դեռ երբեք պաչիկը այդքան ագրեսիայի չեր ենթարկվել։ Բացապետը շարունակեց անդասնել քաղաքացիներին սահմանադրական հանրակրվեի ԱՅՈ-ի հետ։ Քաղաքացիներ, այո, այո, քաղաքացիները փորձում են իրենց հարցերը մտցնել այդ ԱՅՈ-ի մեջ։ Կարո՞ղ եք հետամուտ լինել կենթանաբանական հանցանքները, որ ավելի Ժորժյան, ես որոնքից ասեմ, լավ չեմ հասկանում, ի՞նչ է կատարում կենթանաբանական։ Կենթայները վաղաժամ կենսաթոշակի են անցնում ուղղակի դեպի այն աշխարհ։ Եմի վետ ամարտոնս այդ աչքերը ի՞նչ է զո։ Իսկ ինչով է զբաղված ոչի կողմի, նույն եթե այն կա, նո այն պրինցիպի կա։ ԱՅՈ-ն երկուական հանձնաժողովի անդամ ունի բոլոր 2008 տեղամասերում, ոչը 1975-ում, եւս 31 տեղամասում էլ նշանակել է մեկական անդամ, չծածկելով ընդամենը 2 տեղամաս՝ Լոռու մարզի Պետրովկա եւ Նովոսելցովո գյուղերը։ Բայց եթե թեժնդրա պայքար սկսվի Պետրովկայում եւ Նովոսելցեվայում, ի՞նչ են անելու։ Ի՞նչ պետք է անեն։ Պետք է Ֆիոլետովոյից եւ Սեմյոնովկայից դիտորդներին ուղարկեն Պետրովկա եւ Նովոսելցեվո։ Լավ, իսկ ի՞նչ պլաններ ունի ԱՅՈ-ն։ ԱՅՈ-ն առայժմ պլանավորում են ավանդական քարոզարշավ։ Տեսեք, մենք միշտ պլանավորում ենք ստանդարտ քայլեր անել եւ հնդածած ծնվում են մտքեր եւ մենք դա իրագործում ենք։ Հիմա այն փուլում ենք, որ կլինի ստանդարտ
հա, քարոզարշավ եւ վստահ եմ, որ որևիցե կրեատիվ բան ամեն դեպքում կծնվի ընթացքում։ Դե եթե կրեատիվը լայվ մտնելն է, այդ արդեն ոնց որ ջեջե, այդ արդեն ստանդարտ է, կրեատիվ օրինակ անսպասելի հայտնվեն Պետրովկայում եւ Նովոսելսեվոյում, ու տեսնեն ինչ, Պետրովկայում արդեն դեռ երկմտում են, այո թե ոչ, ես Նովոսելսեվոյում արդեն ինքնամոռաց բարում են։ Անպաշտպան մի թողեք ոչը Նովոսելսեվոյում։ Դա է դա կրեատիվը, դե չէ, ոչ օրինակ առանձնապես վիզ չի դնում ոնց որ։ Վիզ չեն դնում ոչենք։ Ոչի ճամբարում էլ պլանները չեն փոխվել, ինչպես նախկինում էին նշել, չեն շրջելու քաղաքից քաղաք, բարձրախոսերով էլ ելույթներ չեն ունենալու։ Իրենց հիմնական գործառույթը համարում են այս ողջ գործընթացի օրինականությունը վերահսկելը։ Դե բայց օրինականությունը վերահսկելու համար իմ քայլը ունի հին ու բարի օրենքի հրեշտակապետ Տիգրան Մուկուչյանին։ Լավ, ինչպես ասում են Պետրովկայում եւ Նովոսելսեվոյում, բա ինչ ասում ես թեմայով ներփայծախային լիպոսակցիա եւ կադաստրային լեզվափիլիսոփայության գլխավոր ցագետը այն հանձնաժողով, որում որ ես ներգրաված եմ, աշխատում է սահմանադրության բովանդակային փոփոխության վրա, որ սահմանադրություն բովանդակություն է, բովանդակությունը, որը ամրագրում է հիմնական խաղի կանոնները հասարակության, հա, այդ բովանդակության փոփոխությունն ենք մենք քննարկում, այնինչ ապրիլի 5-ի հանրակվեն միայն էպիզոդիկ մի հարցի հետ կապված է։ Այդ էպիզոդիկներով ոչ զբաղվի մարդը։ Այդ կալիբրը չի, հասկանում եք, այդ էպիզոդիկները թող էպիզոդիկներով ցող մանր մունր падգամավորները զբաղվեն։ Լավ, մի քիչ ծրվենք հանրակվեց մեր սիրված Էջով։ Իսկ այդ ընթացքում ԱԺ փոխնախագահը, ԱԺ փոխնախագահը, հա, Թարմեջը Ուրուգվայի արևելյան հանրապետության նախագահ Լուիս Լակաժե Պուի երթման եւ պաշտոնավարման Արարողությանը մասնակցելու նպատակով Մոնտեվիդեո ժամանեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ բարոն Ալեն Սիմոնյանը, ով մասնակցել է արարողություններին։ Բանն այն է, որ ընտրվելուց հետո Ուրուգվայի նախագահը Լուիս Լակաժե Պուին, երկու ոտը դրեց մի կոշիկի մեջ ու ասեց. «Ոչ մի բան չեմ երթմնակալվելու, եթե չգա Հայաստանի ԱԺ փոխնախագահը»։ Զերան պետք է գնար ըմեն։ Պետք է գնար։ Իրա չէ, Ուրուգվայի նախագահի երթմնակալության մասին է խոսքը։ Բերնով էս ասում։ Նախքին իշխանությունները չէին մասնակցել, երևի անդարբեր էին նման արարողություններին։ Արդյոք ի՞նչ է պատճառը, որ դուք որոշել եք մասնակցել։ Ինչ վերաբերվում է նախքին իշխանությունների մասնակցությանը, ես չեմ կարող ասել, որովհետև իրենք այնքան բան չեն արել։ Նախքինները այս հարցում իրոք հայտարարություն էին, ոչ Ուրուգվայի նախագահի երթնակալությանն էին գնում, ոչ Պարագվայի վարչապետին կես բերան շնորհավորել, Ավստրալիայի վարչապետից ոչ մեկին օրվա լույսը չեն տվել։ Վերջապես Ուրուգվայի ղեկավար իրեն մի քիչ մարդ կզգա։ Լուիս Լակոժե Պուին, այո, երեքն էլ շատ շոյված էին։ Կադրեր կան բուն շոյվելուց։ Ընդենաս ինչ էր ասում ականջին, երևի ասում էր Ռումինիա, այնել ասում էր նո, Արմենիա։ Կամ խնդրում էր Հայաստանի տնտեսական հեղափոխության բաղադրատոմսը, որ Ուրուգվայի։ Դե թող սովոր են, էլ իսկականի դիա։ Պտի Ուրուգվայի օրպարտ քաղաքացիոնն է, թե չէ։ Իսկ այդ ընթացքում Հայաստանում մոլեգնում են իրավապահները։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա ձեռնարկված հետախուզական միջոցառումներով հաստական տվյալներ էին ձեռք բերվել, որ Երևանի Սեբաստիայի փողոցում գործում է Ապորինի խաղատուն, որտեղ նաեւ Ապորինի շրջանառվում են թմրամիջոցներ։ Հեսա կմտնեն ներս, կպարզվի սաունայում է Սեբաստիայի պորնած սերուսկնան ստաց։ Առայժմ միայն Ապորինի խաղատուն եւ թմրամիջոցներ են։ Եպե թմրամիջոցը բան չէ, քրեական ենթամշակույթ։ Այո, 3 կիլո քրեական մշակույթ են արգրավել։ Այդ ենթամշակույթը, որ արգրավում են, փոխանցում են մշակույթի նախարարություն, որ ոստիկանության պատվալներ չեն շփրտի։ Հա, դե վստակի մշակույթ է։ Մշակույթ է։ Ենթա, հա, բայց Մարտի 1-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության մի շարք ստորաբաժանումների ծառայողներ իրականացրին հատուկ միջոցառում, որտեղ քննության հայտնի տվյալներով նախորդ տարվա նոյեմբերից 10-ից ավելի անձի մասնակցությամբ բարբերաբար կենթանի խաղեր են կազմակերպվել։ Ախր ինչու՞ տես թաքուն, Ղումար Բազութիան, արդեն ցիվիլ իղանակներ կան, մտեք ինտերնետ, մոլեգնեք, էլ ինչ հորի բաներ են արել այդ ուրեցյալ Ղումար Բազերը։ Որվա շրջանառությունը կազմել է միջև 7 միլիոն դրամ, որից կազմակերպիչները խաղավարների միջոցով գանձել են 300-ից 500 հազար դրամ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են պոկեր խաղի պարագաներ, ինչպես եւ տարբեր թմրամիջոցների նմանվող զանգվածներ ու դրանք օգտագործելու պարագաներ։ Պոկեր
փող ուռելիք, այդ սրիկաները ալկոհոլ էլ օգտագործած կլնեն։ Դե լավ, այդպես մի ուրճացրու։ Լավ, հիմա կազինո էր։ Կարեն մի քիչ ջերուցային իհարկե մարտիկ սաղ նստած են ինչ-որ բաշկաներով, այլ դե շատ ծիուր։ Մարտիկ են հավաքվում էին, թաքուն փոքր էին, խաղ մի քիչ կարող ուռում են, ուրիշ բան չէին անում։ Թու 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 բորնիկներին ինչքան ժամանակ է չեն բռնում։ Թու թու թուն չի ազդում, արդեն ֆիքսեցին դա մեկը միշտ։ Կմճտեն։ Գնա իրանց կմճտի։ Իրանց տեղը չգիտեմ։ Ձեզ բարեկամներ, Arm Comedy-ն այսօր այսքանն է։ Վերջում առաջարկում ենք գտել օրը բա վիդեոբոցը։ Հիմա դուք անձամբ որոշել եք մասկա առնեք չեք գտել դեղատներում։ Ուրեմն Ծառուկյանը դրա կարիքը չունի։ Կորոնավիրուսը չէ։ Ես ասեմ, բարի մարդկանց, այդ հիվանդությունները չի կապվի։ Ասենք որտեղից կարող այդ բացիլան քեզ կպնել։ Ինչ ես ասում։ Ոչ, ոչ չեմ արել։ Տունն եմ եղել, տանը։ Միլանից ինչ վերադարձա, տանն եմ եղել։ Այ Իտալիա։ Ու ճիշտ է, սամալոտս վառնոց չիչավ մի պահ Թեհրանի չավ։ Այնտեղ գնացին քեխը մեցին Ջեկի Չանն էր այնտեղ։ Էտա, էտա Ջեկի Չանն է տարածել քեզ։ Ջեկի Չանը տես բան չեր անում։ Ջեկի Չանը գիտես ինչ վիրուս է տարածում։ Բանջարակով վիրուսի չէ։ Ապեր չէ, Ջեկի Չանը հիմա շատ կեղտոտ գյադա է անում շեին։ Ինքը ասես որ վիրուս է դնում, ասես սկսում է տարածել։ Հաշիվը փակելը ծառած թռավ։ Storm Mart.